Տոնը սկսվում է հանրապետական աղոթքով, հրճակագիրն ընթերցելով հանրապետության 100-ամյակի առիթով, Էջմիածնի բաց խորանում գոհաբանական մաղթանք է հնչում։ Օրը մայրաթորից են սկսում Հայաստանի Արցախի նախագահները։ Մեր ժողովուրդը պատմության հազարամյակներում բազում հողմեր ու փոթորիկներ է տեսել, բազում նվիրական հիշատակներ ունենք ծանր փորձություններից ու արվածներից մեր հայրենիքը հերոսաբար պաշտպանելու։ Կաթողիկոսը խոսեց նաև նորանկախ Հայաստանի մասին, ցնցումների պարտադրված պատերազմի, բարեփոխումների և քաղաքական նոր իրողությունների մասին։ Մենք գողություն ենք հայտնում Աստծուն, որ քաղաքական փոփոխությունները մեր երկրում իրականացվեցին խաղաղ և օրինական ճանապարհով։ Հայ ժողովուրդը պետություն չունենալով էլ կարողացել է պահել իր ինքնությունը, ըստ նախագահ Արմեն Սարգսյանի, եկեղեցու մշակույթի և ոգու շնորհիվ։ Նաև հաղթանակած ժողովուրդ ենք, Արցախում հաղթած ժողովուրդ ենք, Սարդարաբատում հաղթած ժողովուրդ ենք, պարտավոր ենք ոչ միայն պահպանել, պաշտպանել, այլ նաև ամրապնդել և դարձնել մեր հայրենիքը, Հայաստանը, Արցախը հզոր։ Բաշապարանի հերոսամարտերի 100-ամյակն էլ ապարանցիները նշում են մեծ տոնախմբությամբ։ Ապարանի հրապարակից եռագույն դրոշներով տոնի մասնակիցները քայլերթով շարժվել են դեպի վերածնունդ հուշահամալիր։ 100-ամյակի նվիրված միջոցառումը սկսվեց համերգային ծրագրով, որին հաջորդեց անվճար հյուրասիրությունը։ Միջոցառման անակնկալը հսկայական տորտներ եռագույնով ու ռազմադաշտի պատկերով։ Օրվա վերջում Բաշապարանի հերոսամարտերի 100-ամյակի արթիվ հայ հեղափոխական դաշնակցությունը քայլերթ անցկացրեց Երևանում։ Երթը սկսեցին Մատենադարանից, անցան Մաշտոցի Պողոտայով, Ազատության հրապարակով, Հյուսիսային Պողոտայով և արտեցին Հանրապետության հրապարակում։ Վիտալի Գրիգորյան, Դավիթ Դավթյան, Ավետիս Հարությունյան, ժամը լրատվական։